Tnayin ashxatanq, Fransaren, 3-րդ դասարան, դաս 13. Այս դասում սովորելու ենք տառակապակցությունները. Ֆրանսերենում a եւ u, ու տառերի միացությունը կարդում ենք o. Un jup, կիսաշրջազգեստ. Un auto, ավտոմեքենա. Loton, աշուն. Ja, je, ju, ji. O, jo, po, so. Jean, derin. O. Un auto, mekena. Jean, derin. O, si. Naev, kirkin. Je, yes, Julie. Anune, jolie, geretik. Un jup. Կիսաշրջազգես. Ժ, ժոն, յուն օտո, լոտոմն, օ, լոտոմն, յուն օտո, օսի, ժյուլի, յուն ժուպ, ժոլի, ժոլի. Ժոլին տրված է երկու անգամ, մի դեպքում գրաված է վերջում ը տառը, մի դեպքում չկա. Քանի որ ժոլին հատկանիշ ցույց տվող բառ է, այսինքն ածական է, հետևաբար այն համապատասխանեցվում է գոյականի հետ։ Ֆրանսերենում գոյականները լինում են արական եւ իգական սեռի։ Հետևաբար ածականները համապատասխանում են նրանց։ Արական սեռի բառերի հետ օգտագործում ենք առանց ը-ի տարբերակը՝ ժոլի, որը վերջանում է ի տառով։ Իսկ իգական սեռի գոյականների հետ օգտագործում ենք ժոլի բայը, որը վերջանում է ը տառով։ Ժոլի, Ժոլի, ժոն, ժուլին, ժուպ, ժուլին ունի կիսաշրջազգեստ։ La jupe de Julie est jolie. Ժուլիի կիսաշրջազգեստը գեղեցիկ է։ Elle est jaune. Այն դեղին է։ Qu'est-ce que c'est? Ինչ է սա? C'est une jupe. Սա կիսաշրջազգեստ է։ C'est la jupe de Julie. Սա ժուլիի կիսաշրջազգեստն է։ La jupe de Julie est jaune. Ժուլիի կիսաշրջազգեստը դեղին է։ Elle est jolie. Այն գեղեցիկ։ Elle est jolie. Այն գեղեցիկ է։ Julie va à l'école. Ժուլին գնում է դպրոց։ Denis va aussi à l'école. Denis-ը նույնպես գնում է դպրոց։ Julie va à l'école avec Denis. Ժուլին գնում է դպրոց Denis-ի հետ։ Մոնիկ վա օ սիրկ, Մոնիկը գնում է կրկես։ Մարկ վա օսի օ սիրկ, Մարկը նույնպես գնում է դպրոց։ Մոնիկ վա օ սիրկ ավեք Մարկ, Մոնիկը գնում է դպրոց Մարկի հետ։ Միշել ա յուն օտո, Միշելը ունի մեքենա։ Լոտո դ Միշել է ժոն, Միշելի մեքենան դեղին է։ Էլ է ժոլի, այն գեղեցիկ է։ Je dessine l'auto de Michel. Ես նկարում եմ Միշելի մեքենան։ Վարժություն 1. Էկրի O ու O. Գրեք O կամ A-յու տառակապակցությունը։ Un pomme, գրում ենք O. Jaune, A-U. Jolie, O. Un port, O. L'automne. Առաջին դեպքում գրում ենք a u, երկրորդ դեպքում o. O si a u, un école o, un auto. Առաջին դեպքում գրում ենք a u, երկրորդ դեպքում o. Իմ յուրաքանչյուր տառով կազմիր մի նոր բառ։ Բառերը դարձյալ կարող եք ընտրել դասագրքից, հետևաբար ես չեմ գրի սրանք։ Վարժություն 3. Fait une phrase. Կազմեք նախադասություն։ Մարկ վա օ սիրկ, Մարկը գնում է կրկես։ Վարժություն 4. D. Անվանիր առարկաները եւ ասա գույնը։ C'est un crayon. Սա մատիտ է։ Le crayon est bleu. Մատիտը կապույտ է։ C'est un stylo. Սա գրիչ է։ Le stylo est aussi jaune. Գրիչը նույնպես կապույտ է։ C'est une robe. Սա շրջազգեստ է։ La robe est rouge et jaune. Շրջազգեստը կարմիր եւ դեղին է։
Setan oto, same kenaye. Loto e violet. Mekenan manushakaguine. Setan arbre, sa tsare. L'arbre e vert. Tsara kanache. Setan souris, sa mouke. Le souris e gris, mouke mohraguine. Vajutyun 5. Traduit en français. Թարգմանիր ֆրանսերեն. Ո՞վ է գնում կրկես. Qui va au cirque? Ո՞վ է գնում դպրոց. Qui va à l'école?